հաճախակի ենք լինում Արցախում, տարբեր ձևաչափերով համագործակցում ենք եւ մեր ոլորտի Արցախի պետական համասանի հետ եւ այլ ոլորտներում մեր ուսանողական խորհուրդը տարբեր միջոցառումներ է կազմակերպում։ Ես ինքս հաճախակի լինում եմ Արցախի համասարանում, տարբեր ձևաչափերով համագործակցում ենք եւ առիթ էր ստեղծվել, մենք Արցախի Հանրապետության նախագահին ներկայացրեցինք այն համագործակցությունը, որ մինչեւ այսօր արվել էր եւ մեծ բավականություն ստացանք նախագահի հետ հանդիպումից, որտեղ մեր համագործակցության նոր ուղիներ նշեց եւ հավատացնում եմ, որ ինչ որ ասեց Արցախի նախագահան շատ ընդունելի էր եւ մենք փորձելու ենք կրթական ոլորտում եւ մի քանի այլ ոլորտներով համագործակցել Արցախի Հանրապետության տարբեր կառույցների հետ։